Ընտանեկան դրամագլխի ինստիտուտը ներդրվել է դեռ 2014 թվականին, երբ երրորդ և չորրորդ երեխաների ծնվելու դեպքում պետությունը տրամադրում է երեխայի ծննդյան միանվակ նպաստ 1 միլիոն դրամի չափով։ Այս գումարից 500 000 դրամն անմիջապես վճարվում է ծնողներին, իսկ մյուս 500 000 դրամը, որպես ընտանեկան դրամագլուխ, փոխանցվում է նոր ծնված երեխայի անվամբ բացված հատուկ հաշվին։ 5-րդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում պետությունը տրամադրում է 1.5 միլիոն դրամ ծննդյան միանվակ նպաստ։ Այս դեպքում ընտանեկան դրամագլուխ է փոխանցվում 1 միլիոն դրամը։ Գումարը կարող է ծախսվել մի քանի ուղղությամբ։ Կարող է ուղղվել ծնողի անվամբ, հա, ձևակերպված հիպոթեկային վարկի մայր գումարի մարմանը կամ տոկոսների վճարմանը, կարող է ուղղվել ծնողների կամ այդ երեխայի կարգաթիվը հաշվի առնելու համար, որ հաշվենք 4 երեխան է, դադրենք այնտեղ ուրեմն ընտանիքում ևս 3 երեխա կա, չէ՞։ Այդ 3 երեխաների նոր ծնված երեխայի ուսման վարձավճարելու համար կարող է ուղղվել գյուղատնտեսական վարկի մարմանը, եթե այդ վարկի գումարը ընդգրկված է պետական աջակցության ծրագրերում, լեռնային, բարձր լեռնային մինչև 1000 բնակիչ ունեցող գյուղերում անշարժ գույք ձգվելու համար։ Կենսաթոշակային ապահովության վարչության պետ Անահիտ Գալստյանը նշում է, որ մարտի 22-ին ուժի մեջ է մտել ընտանեկան դրամագլխի ամսական առավելագույնը 25,000 դրամի չափով, այլ բանկային հաշվին փոխանցելու միջոցով տնօրինելու որոշումը։ Կարևոր նախապայման է, որ լրացած լինի երեխայի 1 տարին։ Երեխայի 1 տարին լրանալուց հետո ծնողը դիմում է բանկ, նշելով, թե ինչ բանկային հաշվին է ուզում փոխանցել այդ գումարը, և բանկը փոխանցում է 25,000 դրամ յուրաքանչյուր ամիս այդ նշած ծնողի նշած բանկային հաշվին։ Կարող էր հանձնարարականի մեջ ծնողը նշել, որ ընդհանրենք մինչև նոյեմբեր ամիսը ամսական 25,000 դրամ փոխանցել այս ինչ բանկային հաշվին։ Եթե ծնողները դիմեն մինչև մայիսի 1-ը, ապա այդ գումարը հնարավոր կլինի փոխանցել նաև 2018 թվականի հունվար, փետրվար և մարտ ամիսների համար։ Անահիտ Գալստյանը նաև պարզաբանում է, թե ինչու է փոխանցումը կատարվում ոչ թե արձեռն, այլ բանկային հաշվի միջոցով։ Որովհետև օրենքի համաձայն ընտանեկան դրամագլխի միջոցները կարող են օգտագործվել բացառապես անկանխիկ եղանակով։